Եգեցու են տարգվումը իշխանություններուն, աստվազաշնչյան դեսանգյունեն։ Աստվազաշնչը սիրեիներ գանտրատարնա եգեցու են տարգմանը իշխանություններուն մի քանի հատվածներու մեջ։ Եսա թեմամն է, որը շատ կարևոր է գրոնի և բեդության հարաբերություններու վրա։ Այս հոդվածով մենք ուսումնասիրենք բարձրապես, թե ինչ կսե Աստվածաշունչը այս թեմայի շուրջ և ինչպես կարող են Սուրբ Գրքի ուսմունքները գիրարվել ժամանակակից կյանքի մեջ։ Աստվածաշնչյան հիմքեր։ Ռոմայեցիներու նամակի 13-րդ գլխու 1-7 համարներու մեջ Պողոս Առաքյալը այս հատվածներու մեջ գսե, որ հավատացյալները պետք է ենթարկվին բարձրագույն իշխանություններուն, քանի որ չկա իշխանություն, որ չլա աստուծմե, և գոյություն ունեցող իշխանությունները նշանակված են աստուծմե։ Սա հիմնական հատվածն է, որուն գանտրատարնան շատերը, երբ կքննարկեն եկեղեցի բեդություն փոխ հարաբերությունները։ Երկրորդ, ունինք նաև առաջին Պետրոսի նամակը, երկրորդ գլուխ 13-17-ը, որտեղ Առաքյալը խրախուսե հավատացյալներուն ենթարկվելու ամեն մարդկային գարքի, հանուն դիրոջ, հլատա գայսրին կամ գարավարիչներուն։ Երորդ, Դիդոսի նամակի երորդ գլխում մեջ, առաջին համարեն իսկ, գիհիշեցնե հավատացյալներուն, որ ենթարկվին իշխանություններուն և բեդություններուն, հնազանդ լան և պատրաստ լան ամեն բարի գործի համար։ Այս հատվածը ևս մեկ անգամ գշեշտե հավատացյալներու բարդավորությունը հնազանդվելու իշխանություններուն։ Մատթեոս Ավետարանի 22-րդ գլխում մեջ 21-րդ համարը դեր Իսուս գսե. «Դվեք գայսրինը գայսրին և Աստծունը Աստծո»։ Այս խոսքերը ցույց կտան, որ պետք է բաժնել և հարկել, ինչպես կրոնական, այնպես էլ պետական բարդավորությունները։ Հինգ դագարանի մեջ, Դանիելի Մարգարեության 2-րդ գլուխը, 21-րդ համարը, գսե նա, այսինքն Աստված, կփոխե ժամանակներն ու եղանակները, նա կվերացնե տակավորները և կնշանակե նոր տակավորներ։ Այս հատվածը նաև ցույց կտա, որ բոլոր իշխանությունները աստուծմե են և Աստված է անոնց սահմանողը։ Եկեք աստվածապանական վերլուծություն մտնենք այս համարներուն և այս թեմային։ Խոսիմ երկու գետերու մասին։ Առաջին գետը ենթարկվում և հավատարմություն։ Աստվածաշունչի համաձայն, եկեղեցու ենթարկվումը իշխանություններուն չի նշանակեր հրաժարվել կրոնական հավատարմութենեն կամ ընդունիլ անարդարությունը։ Սա կնշանակե համակորձակցիլ արին և արդարի հետ և խաղաղությամբ ու հոգևոր ճանապարհով թիմադրել անարդարին։ Երկրորդ, ենթարկման տարբերակը։ Եկեղեցին պետք է տարբերակե իր ենթարկումը իշխանությանը վարչական և ասկային հարցերու մեջ
եւ իր առաջին ու վերջնական հավատարմությունը լա Աստուծո։ Եկեղեցին գոչված է պաշտպանելու հոգևոր եւ բարոյական արժեքները եւ խթանելու խաղաղությունը եւ արդարությունը։ Մեկ կարևոր հարց. Ինչպես կարելի է ժամանակագից այս կյանքի մեջ գիրարել այս համարները։ Ասոնք ալպաժնեմ երկու գետի։ Նախ ժամանակագից մարդահրավերներ։ Բոլորս գիտենք, որ շատ բարդ և բարոյական մարդահրավերներով լեցուն է աշխարը, եկեղեցու համար կգարևորվի հավասարագշրել իր ենթարկումը օրենքին և հավատարմությունը հավատքին։ Երկրորդ գործնական օրինակներ։ Եկեղեցիները կարող են ակտիվորեն մասնակցել դեղական համայնքներուն, սոցիալական և գրտական աջակցության ծրագրին միջոցով, բահբանելով իրենց հոգևոր անկախությունը և գրոնական ինքնությունը։ Եկեք եզրապագենք, որպեսզի ավելի չմանրանանք։ Ինչպես հստակ է, Աստվածաշունչը գոչ կնե եկեղեցուն գործել օրենքի և իշխանություններու շրջանակներուն մեջ, բահելով իր առաջին հավատարմությունը Աստուծո և անոր ուսմունքներուն։ Իշխանություններուն ենթարկվիլը բարձապես օրենքներուն ենթարկվիլ չէ, այլ քրիստոնեական վկայության մեկ մաս է աշխարի համար։ Միևնույն ժամանակ, եկեղեցին պետք է հավատարիմ մնա իր հոգևոր և բարոյական սկզբունքներուն և խաղաղությամբ դիմադրե անարդարությունը և կոռուպացիան։ Վերջապես, Աստվածաշնչյան տեսանկյունեն եկեղեցու իշխանություններուն ենթարկվիլը կպահանջի ըսկուշությամբ հավասարագշրություն բահբանել, քաղաքացիական հնազանդության և հոգևոր հավատարմության միջև։ Աստվածաշնչյան տեքստերը գարաչարգեն շրջանակ գործելու խաղաղությամբ և հարկանքով հասարակության մեջ, բահբանելով գրոնական ինքնությունը և բարոյական սկզբունքները։ Այս մոտեցման հետևելով, կամ այս մոտեցումը գոգնե եկեղեցին ըլալու լույս և աղ այս աշխարի մեջ, նպաստելով արդար և գայուն հասարակության կառուցմանը։ Այս մեր ուսումնասիրությունը բարձ գտարցնե, որ Աստվածաշունչը գոչ կնե եկեղեցին ենթարկվիլ իշխանություններուն հարկելով օրենքը, բայց նաև մնալ հավատարիմ Աստուծո և անոր ուսմունքներուն։ Մնացեք սիրով և խաղաղությամբ, և չմոռնանք աղոթել մեր հայրենիքի և համայն աշխարի խաղաղության և բարօրության համար։ Այցելեք մեր պաշտոնական կայքէջը fatherarmen.com